Համահայկական 6-րդ խաղերի շրջանակներում 39 թիմեր բասկետբոլի տղաների պայքարում կորոշեն ուժեղագույնին։ Մասնակիցների թվում են Բեյրութից և Հոլիվուդից ժամանած մարզիկները։ Ռիչարդ Էլմյանը վերջին անգամ Հայաստանում նման միջոցառման մասնակցել է 2 տարի առաջ։ Այժմ տարբերություններն ակնառու են։ Համահայկականը ավելի լավ է, սարկածին կարծիքով ավելի շատ դաշտեր կան, ռեմոնտը նաև դաշտը, հետո դուրս գալի, շուտերը բանը ամիշ լավացին։ ԱՄՆ-ի հայաշատ քաղաքը ներկայացնող կոլեկտիվը մրցասպարեզ է ժամանել միայն մի նպատակով։ Եթե ոսկին չաղթենք, իմաստը որն է էլի։ Էլմյանը ապագայում պետք է ուժերը փորձի Միացյալ Նահանգների ուսանողական լիգաներից մեկում, իսկ մինչ այդ հաջողությամբ հանդես է գալիս Հայաստանի մինչև 20 տարեկանների հավաքականում, դե իսկ հայրենիքում լինելն էլ իր դրական ազդեցությունը անպայման կունենա։ Հայրենիս բացում է, Հայաստան մնելը միշտ լավ է էլի։ Բեյրութը ներկայացնող Ժոզեֆ Արաբյանը խոսքում նշեց, որ իրենք մշտապես մասնակցում են Սփյուռքը Հայաստանին կապող տարբեր մարզական միջոցառումների։ Այս անգամ մրցումներին ներկայացել են նախորդների համեմատ ավելի երիտասարդ կազմով։ Գամ ունեն խաղացողներ, որ լագավին դպրոցի մեջ են, 15 տարեկան, 16 տարեկան, ամբողջ 18 ամբերի համասարանում կխաղա։ Ունենք 2 հատ խաղացող, որ արդեն մեր խումբին հետ կխաղան Լիբանանի մեջ։ Իսկ մրցումներին ներկայանալու ամենակարևոր նպատակը մեկն է։ Առաջին նպատակը բոլոր թիմին, բոլոր Լիբանանեն եկողներուն, եկած ենք Հայաստանը եւ Երևանը վայելելու եւ բոլոր հայերուն ծանոթանալու։ Ռազմիկ Հովանիսյան, Աշոտ Խաչատրյան, Երկիրն այսօր։